ցավոք արձանագրենք, որ պատասխանատու կողմերը հրաժարվում են մասնակցել նման քննարկումների, դա մեկ անգամ եւս արձանագրում է այն փաստը, որ պատասխանող կողմերը չունեն ոչ մի հարցի ճշգրիտ պատասխաններ եւ թաքցնում են իրողությունը կամ վախենում են ներկա գտնվել հանրային քննարկմանը։ Իհարկե վստահ եմ, որ այս քննարկումից հետո իրենց արձանագրված դեպքերը կներկայացնեն, ասեն, որ իրենք ուրիշ մտահոգություններ ունեն եւ տեսակետներ ունեն, ինչեւ 2025 թվականից, եթե սկսենք, քրեակատվական հիմնարկներում արձանագրված մահվան դեպքերը այլևս չեն կարող լինել անհատական դեպքեր, դա համակարգային խնդիրի մասին է խոսում, որովհետև դա 1-2 դեպքի մասին չէ, 24 մահի մասին է եւ երբ մարդը գտնվում է պետական վերահսկողության ներքո, այսինքն պետությունը ամբողջությամբ կրում է այդ մարդու փակաստատությունում ամբողջությամբ կրում է այդ մարդու առողջության եւ իրավունքի եւ անձնական կյանքի պահպանությունը։ Ներողություն եմ խնդրում, 24 մահվան դեպքը մեր գործընկերների համար արձանագրենք 2025 թվականի մասին է խոսքը եւ 25-ից մինչեւ օրս, եթե այսպես ասեմ, դիտորդական խումբը ստացել է 180-ից ավել ահազանգ, որի 80%-ը հենց վերաբերվում է առողջական խնդիրներին եւ մեր կողմից արձանագրված այդ խնդիրների շարքում է բժշկական օգնության ուշացումը, քաղաքացիական հիվանդանոցների տեղափոխման ուշացումը, ոչ պատշաճ բուժօգնության կամ դեղորայքի տրամադրման ուշացումը, հոգեկան առողջության ծառայությունների բացակայությունը կամ ոչ պատշաճ կամ ոչ բժշկական եւ մասնագիտական ծառայության մատուցումը քրեակատվական հիմնարկությունում գտնվող ազատազրկված մարդկանց։ Այս մասին դիտորդական խումբը բազմիցս արձանագրել է եւ բազմիցս իր գրություններով ներկայացրել է թե առողջապահության նախարարություն, թե արտադրության նախարարություն, ինչ կան դեպքեր, որ ստացել ենք պատասխաններ, կան դեպքեր, որ պատասխանները այդպես էլ չենք ստացել։ Բազմիցս դիմել ենք վարչապետի աշխատակազմին, որպեսզի ստիպողաբար առողջապահության նախարարությանը ստիպեն, որպեսզի պատասխանեն մեր գրություններին։ Այսպիսի բարձր ցուցանիշները Հայաստանի Հանրապետությունում գրանցվել է 2016 թվականին 29 մահ եւ 2024 թվականին 12 մահ, բոլորը կենսաբանական մահ է գրանցվել, 2025 թվականին 24 մահ, 8 ինքնասպանություն, 16 կենսաբանական մահ, բայց այստեղ կենսաբանական մահը նորից պետք է ես անդրադառնամ, ինչ կենսաբանական մահի մասին է խոսքը, ինչպիսի հետաքննություն է եղել, այսինքն այդ ամեն ինչը փակված վիճակում է գտնվում։ Երբևէ պետությունը, իդեմս առողջապահության նախարարությանը հանդես չի գալիս այն արձանագրությունով, թե ով է պատասխանատվությունը կրում այդ 24 մահի, որ բժիշկն է պատասխանատվություն կրում, որ հաստատությունն է, արտադրության նախարարությունն է կրում, թե բուժհաստատությունն է կրում։ Այստեղ է։ Այսինքն ձեր նշած մահերի դեպքում չի եղել եւ որևէ պատասխանատու, որևէ մարդ ու մեղադրանք է ներկայացրել, որևէ պաշտոնյա։ Համենայն դեպս մենք որպես դիտորդական խումբ արտադրության նախարարությունից թե առողջապահության նախարարությունից չենք ստացել նման պատասխան, ովքեր են կրել պատասխանատվություն։ Հակառակը ասեմ, մեր վերջին հանդիպումը, որ եղել է առողջապահության նախարարության ներքո գտնվող քրեակատվական հիմնարկությունների բուժհաստատությունների հարցերով զբաղվող կառույցում, նրանք ասացին, որ իրենք էլ չունեն այդ պատասխանը, քանի որ քննչական ծառայությունը եւ համապատասխան իրավական մարմինները իրենք չեն տրամադրում վերջնական եզրակացություն։ Ստացվում է, որ այդտեղ գալիս ենք մի պատնեշի ենք հագնում, որ եղել է մարդը եղել է քրեակատվական հիմնարկությունում, այլևս այդ մարդը չկա եւ թե ինչպիսի հետագա զարգացումներ են եղել այդ մահերի գործը նույնպես չկա։ Մարդու պաշտպանել 2025 թվականի ամփոփի զեկույցում արդեն ամփոփել է, շուտով առաջիկա օրերի ընթացքում զեկույցը կհրապարակվի։ Մենք նախ ուզում եմ միած ցուցանիշներից խոսել, հետո կանադառնանք արդեն մանրամասն եւ քննության եւ պատճառների։ 25 թվականին մենք ունեցել ենք քրեակատվական հիմնարկներում մահվան 24 դեպք, որը կրկնակի ավել է, քան 24 թվականն է, որից 8-ը եղել է ինքնասպանության դեպք։ Հատկանշական է, որ վերջին 15 տարիների ընթացքում դա առավելագույն ցուցանիշն է ինքնասպանությունների թվի, այսինքն 2011 թվականից սկսած մենք ինքնասպանության նման բարձր ցուցանիշ չենք ունեցել։ Ունեցել ենք 2011 եւ 16 թվականներին 7 դեպք, իսկ 25-ին 8 դեպքը առավելագույնն է։
Սա վկայում է, որ ինքնասպանության եւ մահվան դեպքերի պատճառների ու դրանց նպաստող պայմանների վերհանման գործում թերացել են իրավասու մարմինները, իսկ ինչ խնդիրներ ենք մենք արձանագրել ենք նախ ինքնասպանության եւ ինքնավնասման ռիսկի գնահատման գործում խնդիրներ, ճիշտ է 2022 թվականից քրեակատարողական հիմնարկներում ներդրվել է ինքնասպանության եւ ինքնավնասման ռիսկի գնահատման գործիքը, սակայն Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի կանխարգելման ազգային մեխանիզմի այցելել ցույց են տալիս, որ դրա արդյունավետությունը շարունակում է ցածր մնալ, մասնավորապես մենք զրույցների ընթացքում մեր այցերի շրջանակներում ունեցած առանձնազրույցների ընթացքում, այդ թվում հոգեբանների հետ քրեակատարողական հիմնարկների վեր ենք հանել խնդիրներ կապված դրա կիրառման հետ, մասնավորապես շատ հոգեբաններ նշում են, որ իրենք անձամբ արդյունավետ չեն համարում այդ գործիքի կիրառումը, բացի այդ նաև հոգեբանների քիչ քանակով պայմանավորված չեն կարողանում պատշաճ կիրառել գործիքը, նշում են, որ հիմնականում, այսպես ասած, թղթաբանությունն է շատացել, իրենք ավելի շատ կցանկանային, որպեսզի մասնագիտական զրույցների միջոցով փորձեն անձի մոտ ինքնասպանության կամ ինքնավնասման հակման մտադրությունը բացահայտել։ Այստեղ կուզեի նաև նշել, որ օրինակ ինչու՞մ է արտահայտվում թերացումները, օրինակ մենք այս ինքնասպանության դեպքերից առնվազն երկուսով դեպք ունենք, երկու դեպքով մի դեպքում անձը բազմաթիվ ինքնավնասումներ է կատարել, մասնավորապես իր ձեռքի 10 մատներից 8-ը կտրել է, այնուհետև ինքնասպան է եղել, մեկ այլ դեպքում էլ ինքնասպան եղած անձը դեպքից որոշ ժամանակ առաջ ինքնասպանության փորձ է կատարել։ Երկու դեպքում էլ անձիկ եղել են ինքնասպանության բարձր ռիսկ ունեցող, նրանց նկատմամբ պետք է սահմանված լինել ուժեղացված հսկողություն, սակայն արդյունքում երկուսն էլ ինքնասպան են եղել ու բավարար միջոցներ չեն ձեռնարկվել։ Ինչ վերաբերվում է քննությանը, նախ քրեակատարողական հիմնարկներում մահվան դեպքերի կապակցությամբ պաշտպանի աշխատակազմում սեփական նախաձեռնությամբ մահվան դեպքի կապակցությամբ նախաձեռնվում է քննարկման ընթացակարգ, որի շրջանակներում համապատասխան գրություն են հարցերում իրավասու մարմիններին, այդ թվում արդարադատության նախարարություն, առողջապահության նախարարություն եւ գլխավոր դատախազություն։ Այստեղ կուզենայի նշել, որ մենք ունենք դեռևս 2019, 20 եւ 21 թվականների մահվան դեպքերի կապակցությամբ գրություններ, որ ստացել են պատասխան գլխավոր դատախազությունից, որ դրանցով քննությունը դեռևս շարունակվում է։ Այսինքն սա ողջամիտ ժամկետներում քննության տեսանկյունից խնդրահարույց է։ Մենք ունենք 2019 թվականի մահվան ինքնասպանության դեպքեր, որ մինչև հիմա քննությունը շարունակվում է։ Պատճառները տարբեր են, կա որ նշանակվել է փորձաքննություն, եզրակացությունը չկա, կամ եզրակացությունը եկել է կրկնակի փորձաքննություն է նշանակվել, կամ նախկին քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով գործի վարույթը կասեցվել է, հետո արդեն նոր քրեական դատավարության օրենսգրքով կասեցումից հանվել է գործը, բայց պատշաճ քայլեր չեն ձեռնարկվել ու մինչև հիմա գործերը գտնվում են նախաքննության փուլում։ Նաև կուզենայի անդրադառնալ ինքնասպանության փորձի ու ինքնավնասման ցուցանիշներին։ Մենք ունենք ինքնասպանության նաև փորձի դեպքերի թվային աճ, մասնավորապես եթե համեմատենք 2024 թվականին հետ, 2024 թվականին 14 անձի կողմից կատարվել է ինքնասպանության փորձի 19 դեպք, իսկ 25 թվականին 26 անձի կողմից կատարվել է ինքնասպանության 46 դեպք։ Միայն նվազում ունենք ինքնավնասման դեպքերի մասով, սակայն շատ չնչին է, 625-ից 617 է նվազել 24 թվականի պարագայում ու անձանց քանակն է ստեղ նվազել 205-ից 183։ Խնդիրները, որ Մարդու իրավունքների պաշտպանը վերհանել է, այս անձի հետ առաջնային փուլում հոգեբանական աշխատանքներն են։ Հոգեբանական աշխատանքները կարևոր են, երբ անձը նոր է մուտք գործել քրեակատարողական հիմնարկ, գտնվում է կարանտինային բաժանմունքում եւ այստեղ անձի մոտ ինքնասպանություն կամ ինքնավնասում կատարելու ռիսկի գնահատումը շատ կարևոր է հետագայում դրա կանխարգելման կապակցությամբ պատշաճ քայլեր ձեռնարկելու տեսանկյունից։
Մեկ էլ ուզում եմ նշել, որ մենք 8 ինքնասպանության դեպքերից 4-ը եղել են դատապարտյալներ, ինչը էլ ավելի խնդրալից է, այսինքն անձիկ տեղական ժամանակ գտնվել են քրեակատորական հիմնարկում, քրեակատորական հիմնարկի սոցիալ-հոգեբանական իրավական աշխատանքների բաժինը պետք է պատշաճ գնահատում իրականացնել նրանց վարքագծի, ինքնասպանություն, ինքնավնասում կատարելու ռիսկի, սակայն ոչ պատշաճ աշխատանքի արդյունքում կրկին ունենք այս պատկերը։ Հոգեբանական աշխատանքների առումով ամենակարևոր խնդիրը դա հոգեբանների հաստիկների թափուր լինելն է կամ հոգեբանի հաստիկների խիստ սակավությունը։ Օրինակ Արմավիր քրեակատորական հիմնարկում, որտեղ մենք ունենք 1000-ից 1100-1200 անգամ ազատությունից զրկված անձ, շատ քիչ քանակով հոգեբաններ են, 2-3 հոգեբաններ ու փաստացի չեն կարող պատշաճ հոգեբանական աշխատանք ցուցաբերել ամբողջ քրեակատորական հիմնարկին։